Good TV Armenia, մենք ներկայացնում ենք մամուլի ամենաուշագրավը, հավանեք այս տեսանյութը, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, դա կարևոր է, շնորհակալություն։ Հայտնի դերասան Սոս Ջանիբեկյանը Facebook-յան իր էջում գրեց. Իսկ որ էս սաղ անցնի, էլի գնալու ենք օվկիանոսի կամ Սևանի ափին նստենք, լավ քեֆ անենք, բիչոկները թաղենք ավազի մեջ, ձմերուկի կլեպները տենց գցենք գետնին, հավեսով սեմուչկա չրթենք, լավ կեղտոտենք, հանգստանանք։ Էդ ինչ էր այ ախպեր, մնացել էինք տանը, չէինք կարում բնությունը մտ լավ քակ մեջ անեինք, տենց ճիշտ է։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի բաժանորդներ, թողեք ձեր մեկնաբանությունները մեկնաբանությունների բաժնում և ամենահետաքրքիր մեկնաբանությունները մենք կընթերցենք։ Դրանք ուշադրություն, չպետք է պարունակեն գրեհիկ լեքսիկոն և անհիմն վիրավորանքներ, շնորհակալություն։ Շոու է մի քանի ամսից մի շիկը կհիվանդանա, կմիջնորդեն, որ գնա Վատիկանում բուժվի, նա էլ կգնա ու էլ հետ չի գա։ Պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունը փողերի լվացման և ապորինի հարստացման հատկանիշներով քրեական գործ է հարուցել Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի նկատմամբ և նրան կալանավորելու միջնորդություն ներկայացրել դատարան։ Այս տեղեկությունը հաստատել է Միքայել Մինասյանի փաստաբան Ամրամ Մակինյանը։ Մինասյանը հետախուզման մեջ է, ապորինի հարստանալու մեղադրությունը դրանքը վերաբերում է հայտարարագրին։ Դեսպան եղած ժամանակ Միքայել Մինասյանին պատկանող բաժնեմասերի վաճառքից գոյացած եկամուտը ավելի քիչ է եղել, քան հայտարարագրվել է, իսկ հայտարարագրվել է ավելի մեծ գումար։ Մինասյանի փաստաբանը դավորակել է որպես տեխնիկական սխալ վրիպակ։ Իրավապաշտպանները, փաստաբանները, սակայն, որևէ լուրջ սպասելիք չունեն այս հերթական աղմկահարույց քրեական գործից, հաշվի առնելով մինչ այս հարուցված քրեական գործերի ճակատագիրը։ Ես որևէ դատողություն և գնահատական տալ չեմ կարող, պետք է սպասենք նախաքննության ընթացքին, քննության ավարտին, քանի որ կարևորը ոչ միայն սկիզբն է, այլ այն, թե ինչ որակի նախաքննություն է ընթանում և ինչպես է գործը գնում դատարան ու կայացվում վերջնական դատական ակտ, բայց այն, որ այդ անձի հետ կապված ծավալները անհամեմատ մեծ են և դրա մասին բազմիցս հրապարակումներ եղել են, դա փաստ է, մասնավորապես ծորագետ հեկի հետ կապված պատմությունը, որը շատ ավելի հեշտ ուսումնասիրվող թեմա էր։ Հեղափոխությունից հետո մնում էր հետքի բոլոր հրապարակումները իմի բերել և այնտեղ բացահայտված փաստերի ու հարցադրումների հիման վրա քննություններ սկսել։ Բայց հեղափոխությունից միայն 2 տարի անց ենք մենք ականատես լինում ինչ որ գործի, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց իրավապաշտպան Արթուր Սաքունցը։ Բացի վերը նշվածից իրավապաշտպանի խոսքերով, քանի դեռ դատա իրավական համակարգում իրական վեթինգ չի իրականացվել, որակական մասնագիտական առումով փոփոխություններ չեն եղել, և դատաիրավական համակարգում շարունակում են մնալ մարդիկ, որոնք ժամանակին այլ հրահանգներ են կատարել ու շարունակում են գտնվել այդ հրահանգների տրամաբանության շրջանակում, ապա նման հանցակազմերով, մեղադրանքներով գործերի քննությունից լուրջ արդյունք ակնկալելը դժվար է։ Այդ համակարգում արդեն օրինաչափություն է, դանդաղ կոտությունը, անարդյունավետությունը, անորոշությունը։ Մյուս կողմից էլ Սերժ Սարգսյանը միշտ ասում էր, որ թղթի վրա ամեն ինչ ճիշտ է, նրանք թալանը այդքան պարզ մեթոդներով չեն իրականացրել, և հիմա ակնհայտ է, որ պետք է ջանք գործադրել, ուղեղները աշխատացնել որևէ նման հնչեղ գործով քննություն իրականացնելիս։ Այս մասով իհարկե խնդիրներ ունենք։ Խնդիրներ ունենք քննիչների մասնագիտական որակների, մասնագիտական կարողությունների հետ կապված, դրա թիվ մեկ պատասխանատուն էլ իշխանությունն է, բայց մի բան ակնհայտ է, որ որևէ անօրինական գործողություն իրականացնելիս անհնար է, որ հետքեր մնացած չլինեն, հետևաբար պետք է աշխատել, նկատեց Սաքունցը։ Իրավապաշտպան Մարինա Պողոսյանը ևս սպասելիք չունի Միքայել Մինասյանի վերաբերյալ բավական լուրջ մեղադրանքներով հարուցված քրեական գործից։ Նա սա հերթական շոուն է համարում, որը կարճ ժամանակ անց կավարտվի։ Եթե խոսք է գնում հայտարարագրում անճշտություն լինելու մասին, ապա մենք ունենք նման դեպք գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հետ կապված, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը վարույթ հարուցեց, բայց վերջում ասացին, որ ժամկետն անցել է, վարույթը
չվարճեցին ու ամեն ինչ անցավ գնաց։ Սա արդեն անլուրջ է, սա ինձ արդեն ներկայացում է հիշեցնում առանց հանդիսատեսի, ասաց Պողոսյանը հավելելով. Սերժ Սարգսյանի ու Միքայել Մինասյանի ընտանիքը ամբողջ պետությանն է տիրացել։ Այդ ցեղախումբը եղել է մարտի 1-ի շահառուն և հիմա նման հոդվածներով քրեական գործ հարուցելը ծիծաղելի է, քանի որ բոլորս էլ արդեն գիտենք, որ մի քանի ամիս անց այդ գործը կարճելու են և ասեն վաղեմության ժամկետը անցել է։ Հանցակազմ չկա, ապացույցները անբավարար են։ Լրիվ շոու է, ես որևէ հույս չունեմ նաև այս քրեական գործից։ Մենք խոսում ենք Սերժ Սարգսյանի փեսայի մասին։ Եթե Սերժ Սարգսյանի վերաբերյալ քրեական գործ է հարուցվում մանր-մունր չարաշահման համար, ապա փեսայի մասով էլ լուրջ բան չկա։ Եթե ինչ-որ լուրջ բան էլ լինի, ապա հանկարծ Միշիկը կհիվանդանա, տարիներով կպարկի հիվանդանոց, հետո փաստաբանը կմիջնորդի, որ Միշիկը գնա Վատիկանում բուժվելու, դատարանը թույլ կտա, նա էլ կգնա ու այլևս հետ չի գա, ինչպես մնացած բոլոր քրեական գործերով, չեմ զլանում և նորից կրկնում եմ, այս ամենը շոու է։ Հիշեցնենք, որ ՀՀ պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում իրականացվող քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարար տվյալների հիման վրա 2020 թվականի մարտ և ապրիլ ամիսներին հարուցվել են քրեական գործեր Սուրբ Աթոռում ՀՀ նախկին դեսպան Միքայել Արայի Մինասյանի կողմից առերևույթ կատարված հանրորեն վտանգավոր արարքների դեպքերի արդիվ։ Կատարված նախաքննության ընթացքում ձեռք բերված ապացույցների բավարար համակցության հիման վրա որոշում է կայացվել Միքայել Արայի Մինասյանին ՀՀ քրեական օրենսգրքի 310.1 հոդվածի առաջին մասով ապօրինի հարստանալը, 314.3 հոդվածի երկրորդ մասով հայտարարագրման ենթակա առանձնապես խոշոր չափերի տվյալները թաքցնելը և 190-րդ հոդվածի երրորդ մասի առաջին կետով առանձնապես խոշոր չափերի հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելը, որ պես մեղադրյալներ գրավելու մասին։ Քրեական գործի նախաքննությամբ հիմնավորվել է, որ Մ. Մինասյանը հանդիսանալով հանրային ծառայության մասին ՀՀ օրենքով սահմանված հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձ, հաշվետու ժամանակահատվածում այն է 2017-ից 2018 թվականների ընթացքում մեծ ծավալների հասնող ֆինանսական միջոցների չափով ավելացրել է իր գույքը, որն էականորեն գերազանցել է իր օրինական եկամուտները և ողջամտորեն չի հիմնավորվել դրանցով, այսինքն ապօրինի հարստացել է։ Բացի այդ, նույն հաշվետու ժամանակահատվածների համար բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով ներկայացված հայտարարագրերում թաքցրել ու չի հայտարարագրել հայտարարագրման ենթակա առանձնապես խոշոր չափերով գույքի մասին տվյալներ, ինչպես նաև օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերի գույք։ 23/03/2020 թվականին որոշում է կայացվել Մինասյանի նկատմամբ հետախուզում հայտարարելու մասին, և նույն օրը միջնորդություն է ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան Մեղադրյալ Մինասյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու մասին։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է Միքայել Մինասյանի կողմից հնարավոր կատարած հանրորեն վտանգավոր այլ արարքները բացահայտելու և դրանց մասնակցություն ունեցած անձանց ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն նախաքննության վերաբերյալ տեղեկությունների հանրայնացման ուղղությամբ տևական ժամանակ դրսևորելով զսպվածություն, ապահովելով նախաքննության գաղտնիքի խիստ սահմանները, հորդորում է զերծ մնալ կատարվող քնչական և դատավարական գործողություններին անհիմն և չփաստարկված գնահատականներ տալուց։ Այս մասին գրում է առաջին ԵՄ։ Երկրորդ հարց, պետ եկամուտների կոմիտեից տեղեկացանք, որ Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը ներգրավել է որպես մեղադրյալ նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում, գործից ինչ մանրամասներ կարող եք փոխանցել ըստեյության պատասխանեցիք, բավարարվեք հաղորդագրությամբ տարածած տեղեկատվությամբ։ Հանրային հեռուստաընկերություն Արման Գալոյան շատերի մոտ տարակուսանք է հարուցել փաստը, որ այո, դարձյալ Վատիկանում դեսպան Միքայել Մինասյանին մեղադրանք առաջադրելու և հետախուզում հայտարարելու մասին հայտարարվեց որոշումը կայացնելուց 1 ամիս անց, թեև հետախուզում հայտարարելու որոշումը կայացվել է մարտի 23-ին, սակայն այդ մասին պաշտոնական հաղորդակցություն հրապարակվեց ապրիլի 22-ին, խնդրեմ մեկնաբանել դարձյալ հարցը։ Չէ, կարող եմ մի փոքր բան անել, թույլ տվեք, մենք որոշենք, թե երբ է պետք որևէ տեղեկատվություն հրապարակել և ընդհանրապես պետական եկամուտների կոմիտեն ձեռնպայ է մնում տեղեկատվություններ շատ հրապարակելու, որտեղ շատ պարագայում այդպիսի տեղեկատվության հրապարակումը կարող է նաև վտանգել
քրեական գործի վարույթին եւ նրա ընթացքին։ Հետեւաբար հրապարակվեց այն ժամանակ, երբ որ հարցում կատարվեց եւ մենք ստիպված էինք այդ հարցմանը պատասխանել եւ հարցման պատասխանելուց հետո նաեւ այդպիսի տեղեկատվություն տարածեցինք, որպեսզի մեր տարածած տեղեկատվությունը լինի շատ ավելի ընդգրկուն եւ համապարփակ, ավելի քիչ հարցեր առաջացնի, քան մամուլում տարածված զանազան տեղեկատվություն։ Հետեւաբար մենք ենք որոշում, թույլ տվեք մենք որոշենք, թե որ պահին դատավարական քրեական գործի վարույթի որ շրջանակներում կամ որ ընթացքի պարագայում մենք կարող ենք տեղեկատվություն հրապարակել եւ չենք կարող։